Шарни Кристаллайн Амовджур Патмаканах Пюриц. Ժողովուրդ, խոսքս վերաբերում է հիմա այս պահին ծնողներին։ Ծնողներ, հենց հիմա այս պահին մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դեմ այսքան ծնողներով։ Հարցը հրատապա, շատ կարևոր է, ու հարցը վերաբերվում է առավելևս այն ծնողներին, ում երեխեքի դենկաները եկելա հաստատումա, բայց հրաժարվում են իրանց երեխեքին վերցնելուց, ասենց, այսինքն այդ դենկայից հրաժարվում են ու չեն տանում։ Հիմա ունենք հետևյալ տվյալը, որ մեր երեխեքի հարցը ուրիշ հարթակի վրա են դրել, չեմ ուզում սենց էֆիրով ասեմ ինչ կարգավիճակա, քանի որ այս ամեն ինչը գիտեք, հասկանում եք, որ լսում են նաև ուրիշները։ Դրա համար, եթե ծնողներ, հատկապես ասեցի, շեշտեցի այն ծնողները, ովքեր որ ունեն ԴՆԿ, բայց չեն համաձայնվել տարբեր պատճառներով, չեմ ուզում շեշտեմ ինչ պատճառներով, ամեն մեկը իր պատճառաբանությունն ունի, եթե այդ ԴՆԿ-ների հետ դուք համամիտ չեք, խնդրում եմ կարաք գաք հիմա կառավարության շենքի դիմաց, ծնողներով արդեն բավականին մեծ քանակությամբ ծնողներ ենք հավաքվել, հույսով եմ բոլորը դեք արձագանքեք, հատկապես ասում եմ, այն ծնողները, ովքեր որ ԴՆԿ-ն են, շեշտում եմ, ուզում եմ մի քանի անգամ ասեմ, որ հասկանաք, այնպես չի, խնդրում եմ այն ծնողներին, ում ԴՆԿ-ն եկել է ու համաձայն չեն, հենց հիմա կարաք մոտենաք կառավարության շենքի դիմաց, մենք այստեղ ենք, կգաք այստեղ, ամեն ինչը կբացատրենք, ինչ ա եղել, ոնց ա եղել և ինչ կարա լինի, արձագանքեք, տարածեք, թո ծնողները լսեն, մենք ինչքան հնարավոր է տեղակ պահել ենք մեր հեռախոսներով, ու ասենք այսքան մարդ եկել այստեղ, ճիշտ է, նաև հասկանում եք ոստիկանության աշխատողները կան, բայց այսենց այստեղ մեր ծնողներն են, այսենց մեր ծնողներն են, խնդրում եմ արձագանքեք ու մոտեցեք կառավարության շենքին, սպասում։